Այսինքն մի ընկերություն, որը ուղիղ աֆիլացվում է ՔՊԻ գործընկեր պարոն Սահակյան ձեր կուսակցության հետ, այսինքն այդ ընկերության սեփականատերը բարեկամական կապ ունի ուղիղ Հանրապետություն կուսակցության ղեկավարի հետ, այդ ընկերության գովազդով, չակերտների մեջ գովազդով մեր գործընկեր ավագանիներն են զբաղվում կամ Հանրապետության կուսակցության ներկայացուցիչները իրանց էջերում որ նայում ես, այդ GBT, թե ոնց իրանց մասին է գրած, այսինքն ընկերություն, որը որ 20 միլիարդ դրամ, այսինքն 40 միլիոն դոլար կարողանում է ներդրում կատարել, 2 միլիոն դոլարը հաշված չի արա ինքը։ Չէ, նորմալ է էդի։ Մեր Գրիգորը շատ ուղիղ տեղին ասում է, ասում է մեկը որ իրան 2-3 հատ տարբեր գույների Lamborghini է կարում առնի, այդ մարդը չի կարողանում հասկանալ, որ ինքը խնդիր ունի տեղ։ Ու այսօր ես շատ ուղիղ ասում եմ, ՔՊԻ կողմից գրեֆ է իր ընկերոջը։ Ուրիշ էդ էլ ոնց մեկնաբանեմ ես։ 2 միլիոն դոլարից ավել փող գրեֆ եք անում դուք։ Ուրիշ ոնց մեկնաբանեմ, ոնց հասկանամ էսի։ Հələ մյուս հարցն է, շատ կարևոր է, թե ինչքան եք առանց մրցույթի 20 միլիարդ դրամանոց բանը հանձնվում է այդ մարդուն օրինակի համար, հարցեր առաջանում ոնց ինչ։ Հեսա կտենաք, որ այս հարցը կբերեն չզեկուցողի տակ կդնեն կսղցնեն, որտեվ 2 միլիոն դոլարից ավել իրանց լավ աղբորը գրեֆ է էսի։ Ձեր բարեկամն է, ձեր փեսեն է։ Չտեսա մեկը բերեր Պետրոյի ընկերության 2 միլիոն դոլարի լավություն աներ։ Կամ 2 միլիոն դոլարի Պետրոյից գինի առնեին, որ ձեռները ցենց հողագործության մեջ տանջված Պետրոն հող ա մշակում, իրանից մեկը գինի առներ։ Մի հատ տենդեր չտեսա Պետրոյից առնեին գինի։